Յուրաքանչյուր կազմակերպություն ժամանակ առ ժամանակ SWOT վերլուծության միջոցով պետք է գնահատի իր ուժեղ և թույլ կողմերը։ Ուժեղ կողմեր են համարվում կազմակերպության այն առավելությունները և արժանիքները, որոնք առանձնացնում են տվյալ կազմակերպությունը մրցակիցներից։ Օրինակ, տեղագործական կազմակերպության համար ուժեղ կողմեր կարող են հանդիսանալ աշխատանքային փորձը շուկայում, էքսկլյուզիվ դեղերի առկայությունը, ապրանքային լայն տեսականին, ինչպես նաև համեմատաբար ցածր վաճառքի գները։